Norin սուրբոզություն դերդերարա մարաչին վեապար հայրաբեդը այսօր այցելեց Բքերքե եւ հանդիպում ունեցավ Մարուններուն Օրենդիր Մարբշարա Բուտրոս Ռայ Բադրիարքին հետ։ Արամարաչին վեապարին գնգերանային Գոմիդաս արքեպիսկոպոս Օհանյան, Թեհրանի հայոց թեմի առաջնորդ Սեբու արքեպիսկոպոս Սարգսյան, Լիբանանի հայոց թեմի առաջնորդ Քեղամ արքեպիսկոպոս Խաչերյան եւ Նարեկ արքեպիսկոպոս Ալյեմեզյան։ Արամարաչին գաթողի գոչ շնորհավորեց Նորնդիր Բադրիարքը եւ մաղթեց, որ նոր էջմը կբացվի հայ եւ մարոն եկեղեցներում միջև կորձնաբես արդահայտելով եկեղեցվոմիությունը։ Իսկ Ռայ Բադրիարք շեշտեց վեապարին լայն փորձառությունը միջ եկեղեցական հարաբերություններում մեջ եւ ասաց, որ վստահաբար խորհրդակցության եւ կորձակցության լայն հորիզոններ պիտի բացվին երկու եկեղեցներուն թիմաց։ Աբա խոսակցությունները կենտրոնացան Լիբանանի ներքին զարգացումներուն եւ միջ եկեղեցական հարցերուն վրա։